δουλειά καλά ακούσουμε. Αού! Չէ, պապ, սախտոչնի է։ Վելիքս, հասկանում ես, որ ետ դարձի ճանապար չկա։ Դու նրա թակարդում ես։ Գիկով սյո, ասկեցի, դազբան չի կարալում է մտքի ծթանի։ Հետո որ գիզ բերիտ, ես չեմ հասկանում, բոլորը գիզեն։ Սոնա ինչ ես առաջարկում, ինչ անեմ։ Ասեմ թող այդ աղջիկան, որովհետև նա քեզ համար այլևս զավակ ունենալ չի կարող, հա? Ինչ անեմ? Հասկացիր, Սոն, գորը դատապարտված է իր ամբողջ կյանքը Մերի կողքին լինել։ Քնել ես, հա? Ես զարմանում եմ, այսքանից հետո Աստված քեզ ոնց հագում տալիս։ Դու պիտի չքնես, դու պիտի անքնությամբ տարապես, դու պիտի տանջվես քո ողջ կյանքի ընթացքում։ Իսկ դա ես կապահովեմ։ Ուրա, հանդվարը, Այդ զանգն արթնացրեց իմ մեջ Մերիին, վիրավորված, տանջված Մերիին, ու ես այնքան զորեղ գտնվեցի, որ կարողացա դրանից հետո այդ դժբախտությունը սրտումս չհանգած ու վախենամ, թե երբեք էլ չհանգի, կարողացա խաղալ, որովհետև ունեմ գեր նպատակ, որովհետև ինձ ոչնչացրիք դուք, իսկ հիմա իմ հերթն է։ Ես մենակ եմ, իսկ ինձ ոչնչացնողները երկուսը։ Ես կրկին անարդար պայքարի մեջ եմ մտել, բայց ոչինչ, ես արդեն հաղթանակներ եմ գրանցել, այն, որ հիմա դու ինձ հետ ես ու մենք մենակ ենք, սա հաղթանակի մի փոքր մասն է ընդամենը, ես պիտի մինչև վերջ քամեմ քեզ գոր, դու ինձ զրկեցիր մայրանալ ու իրավունքից, ուրեմն ես էլ քեզ կզրկեմ կյանքից, քեզ էլ գետնախոշից դուրս եկած թագուհուտը։ Մերի, ոնց ես։ Քեզ էի հետևում, դու քնած էի, իսկ ես հիանում էի քեզ նով։ Շատ օգնած էր, նենց աչքս կպավ, ես էլ չէ ասկացա։ Կարող ես հանգիստ քնել, ինձ համար չկա ավելի գերագույն հաճույք, քան քեզ քնի մեջ հետևել։ Ալո։ Հան, ինչ կա, ո՞նց ես։ Ես եմ։ Ախպերս գամ հետևիցդ միտեղ դուրս գամ։ Չէ, պես չեմ ուզում Մերիին մենակ թողնեմ։ Վայքյան, քեզ գնա, դու հո կալանավոր չես։ Հան, ինչ ասում Մերին։ Չէ, պես չեմ ուզում գամ։ Վայ, ասում եմ գնա, դուրս տեղ հեռախոսա։ Ալո, ստոպ, ապրես, որ ընկերոջդ մենակ չես թողնում։ Դա չէ, իրան դուրս գալա պետք։ Խիղճը ամեն օր կողքիս է, պետք է դուրս գա, օդափոխվի, լից կաթափվի, ստոպ, լսում ես։ Հա, դե Մերի, դե ասա թող պատրաստվի, գալիս եմ իր հետևից։ Լավ, դե ստոպ, դե արի։ Դե գնա կյանքս, չուշան ես, հա, հիշիր, որ տանը քեզ սպասող կին ունես։ Մերի, բայց տանը մենակ ինչ ես անելու։ Դու Մերի իմ ասել մի մտածի, ես կգործեմ, հա, կգործեմ, մի խոսքով մի զբաղմում կգտնեմ, դու գնա, բայց ինձ մի հատ համբուրի նոր գնա, հա։ Դես գուշ գնաս։ Այդ թշվար, մեկը լինի քո մասին մտածի, ես գիտեմ, թե ուր կգնամ և ինչ կանեմ։ Ես
Ձեզանից ոչ ոք ինձ մամա չի ասի, որովհետև ես ձեր մաման չեմ։ Ինձ ոչ ոք մամա չի ասի, որովհետև ես ձեզանից զրկվել եմ։ Ինձ զրկել են ձեզանից։ Ձեզ մոտ եմ երդվում, ես կպատժեմ նրանց։ Էլենի ու Գովի կյանքը կվերածեմ իսկական դժողքի, և կապ չունի նրանք իրար հետ կլինեն, թե ոչ։ Էլենն արդեն դատապարտված է իմ դաժան դատավճռին։ Ինչ-որ բան է հարկավոր ձեզ։ Այո, լսում եմ ձեզ։ Բայց ոչ այստեղ։ Դե լավ, շնորհակալ եմ։ Հաջողություն։ Էլեն և Գոր, ասել է թե մեծ, շատ մեծ ողբերգություն, մնաց մնացածը։ Աստծով չպետք է դուրս գայ, մի տեսակ անհանգիստ եմ։ Ախպերս, բայց չասեցիր, որ Մերին թողեց։ Հա, բայց շատ էլ որ ասեց, ապա չպետք է այս իրան լսեի։ Մերին հիմա Անկարա վարելի է, ինքը իր քայլերի համար պատասխանատու չի, ջոգում ես։ Ախպերս, եթե ինքը ասել է գնա, ուրեմն ինքը հանգիստ վիճակում է եղել։ Ու դժվար իմ կարծիքով ինքը իրան բռնես տա։ Չէ, չէ, ապեր, ինչի ելնենք վերև էլի։ Լուրջ։ Աստծո հայրեն չեմ ասում, գնանք տանը կնստենք, համել կարող է Մերի վրա այդ ամեն ինչը լավ անադառնա։ Մերի, ես ու Ստյոպը փոշմանեցինք, հետ եկան, մեզ մի բաժակ սուրճ կտաս։ Մերի, ուրեմն ես կարող ա՞տ անեց։ Հալա բերան ասեցի, ապե, դուրս չգամ, թե դու ինչ եկար հետևիցս, հիմա Մերին ուր գնաց ասկրվի։ Ես մետ կարաս հանգստեմ ես։ Հայա, ես տես ասում որպել։ Հիմա Մերին ամեն ինչի ընդունակա, մնում է իրան վնաս չտա։ Ախպրես միատ զահանգի կարող է հեռախոս է հետը վերցրել։ Կարող է։ Չի վերցում ապել։ Ախպրես կարող է չել վերցրել։ Վայ, ես դուք ինձնից շուտ եք եկել։ Մերի ուր էիր, ինչ ես առանց ինձ ասելու տնից դուրս եկել։ Ես լացել ես։ Ուրախություն ես։ Ես ինչ ա, Մերի։ Ես մեր փոքրիկի համար շորեր եմ գնել։ Մերի, ինչի համար, Մերի։ Ինչի, ինչի համար, Գոր։ Ասում եմ մեր փոքրիկի համար սիրուն շորեր եմ գնել, տես ինչ լավն եմ։ Ստյոպ, դու էլ մոտարի, տես ինչ լավ բաներ եմ գնել։ Մերի, ուր էիր գնացել, ես շորերն առնելու։ Հա, քեզ դուր չեկա։ Լավն են, Մերի, բայց… Ես համբերատար կսպասեմ մինչև մեր երեխաներին բերեն։ Լախորը Սարև, ընգիրես ես ինչի մեջ ընգել։ Մերի, դու հիմա քեզ լավ ես զգում։ Հա։ Բայց խնդրում եմ, սրանից հետո առանց ինձ զգուշացնելու տանից դուրս գալ չլինի, լավ։ Ստյոպ, ո՞նց ես։ Լավ եմ, Մերի ջան։ Իսկ ինչ ես առանց Սյուզի եկել։ Սյուզին ինձ լրիվ մոռացել է։ Չէ, Մերի ջան, հաստատ չի մոռացել, համել նոր եք տեղափոխվել։ Ես ուզում եմ, որ Սյուզին իր փոքրիկի հետ կամ էր տուն,
ես կարոտել եմ իրա փոքրիկին։ Ես իրան մամայություն կանեմ։ Ասեք, որ ես լավ մամա կլինեմ։ Կորախ պրեզ, ես երևի դուրս կամ։ Կորս ծոպը նեղացավ։ Չէ, Մերի ջան, ինչի պտի նեղանամ։ Դե ուրեմն մի գնա։ Կոր, Կոր, գիտես ինչ մտքովս անցավ։ Ինչ, Մերի։ Ես Շունիկ եմ ուզում։ Փուճուր Շունիկ, ու պարտադիր պիտի աղջիկ լինի։ Ինքը կլինի մեր աղջիկը։ Մերին կոնկրետ ծնդել է, իսկ ընգիրս ավելի վատ վիճակում կհայտնվի, եթե շարունակի մնա իրա հետ։ Երևի գնամ, քանի ես էլ չեմ գժվել ստեղ։ Մեր աղջիկը ոչ մի բանի կարիք չի ունենա։ Ես նրա համար սիրուն շորիկներ կգնեմ, նրա համար ադամանդյա վզնոց կկախեմ, ամեն օր կտանեմ գեղեցկության սրահ, ու ինքը կդառնա մեր քաղաքի գլամուր դեմքերից մեկը։ Ինքնագլուխ ժողով հրավիրեց, հմ? Ահա, ես էլ իմ շատ սիրելի և հարգարժան հորեղբայրը, Ալբերտ Սերոպիչը։ Շատ ուրախ եմ, Միսակ Սամսոնյան։ Ինչ իրավունքով ես իմ բաժնետերերին հավաքել էստեղ, հմ? Կտրել ես աշխատանքից, ինձ հարցրել ես, որ ժողով ես հրավիրել։ Քեզ հարցնելու պետք չունեի, որովհետև ես էլ ստեղ բաժնետեր եմ, այսինքն չէ, բաժնետեր էի, իսկ հիմա քեզ կանչել եմ, որ ծանոթանաս նոր բաժնետիրոջ հետ, Միսակ Սամսոնյան։ Եվ բոլորն արդեն տեղյակ են, որ ես խաղից դուրս եմ եկել, վաճառելով բաժնետոմսերս, իսկ եթե քեզ մանրամասները հետաքրքիր են, խնդրեմ, նստիր ծանոթացիր, իսկ եթե ոչ, ժողովն ավարտված համարեմ։ Քանի գլխանի ես, որ իմ գործարան, ու ինչ մարդ ես մտցնում։ Աղջիկ, առաջ մնաս բաց թող, որ մնաց սառը ջուր խմի, նախտ պոկնի, վստահ եմ։ Իսկ վերջը Հոպարճան, արի չմորանը գորես էլ ես գործարանում փայատեր են։ Ես քեզ առաջարկեցի գնես իմ բաժնետոմսերը, իսկ դու ինձ լուրջ չընդունեցի, ես էլ կորած տղա չեմ, հիշացնեմ։ Մի անգամից առնող գտա, հլ մի բան էլ ուզածս գնից ավել ծախեցի։ Դու ինձ ձերնոս ես նետում, արա, այդ բարատի։ Հոպարճան, խորուր կտամ քո անձնական կարևորություն չտաս, իսկ ձերնոց, ձերնոց պտի ունենամ, որ նետեմ, որ չունեմ, ինչը նետեմ։ Ես մի բան, ես քո այդ հարշիններ չունեմ, ինձ բիզնես դնելու համար փող էր պետք, իսկ ես այդ փողը արդեն ճարեցի։ Դու այդ բաժնետոմսերով, առանց մատդ մատի տալու, ամսեքան քո փողն ունեիր։
Ինչը նկատի ունես այդ գրոշները, այդ ողորմությունը, որ ամեն անգամ մուրացկանին մա թուլապես շպրտում է իր դեմքից, չէ՞ հոպար, չէ՞, այտենց ճիշտ չի, այտենց արդար չի, ես ձգտում ունեմ, լսում ես, ես ձգտում ունեմ, իսկով ձգտում ունի ենի հասնումա, ու ամենակարևորը, ես ուրախ եմ նրա համար, որ էլ քո ձեռքին չեմ նայելու, քեզանից կախման մեջ չեմ ընելու, քո շվակի տակ չեմ ապրելու, հոպար. Հիմա ինձ ուշադիր լսիր, այս սկսնակ բիզնեսը. Դու ամբողջ կյանքը տենց սկսնակել կմնաս, լսում ես։ Ես թույլ չեմ տա, որ քո աշվին հաջողություն գրանցվի։ Եթե դու ինձ հետ սենց մարվեցես, զգուշացիր ինձնից։ Ամբողջ կյանքում զգուշացիր, ոնց կարող ես։ Ես քեզ առնետի պես կոչնչացնեմ, կճզմեմ։ Պատմի դիք չէ, հոպար, երազելը լավ բանա, որց միշտ երազես։ Այ բարադի, որ դու իմ դեմ դուրս գաս այ խրտվիլակ։ Բոլոր փորձածներն եք վերցնում։ Չէ, մնաք վերջին երկուսը։ Չէ, չէ, մի երոպե, մենք բոլորն ենք վերցնում, ավակ պատետավոր։ Բայց ինչ եմ անում այդ բոլորը, մի երոպը։ Հանկան, գնամ ասեմ, որ վերջին երկուսն ենք վերցնում։ Բայց այդ հանգստացել, ինձ միա, որ լի մի երկու հատ էլ ավել վերցնեմ, բոլորն ենք վերցնում։ Սևակ, ինչ է շտապում։ Դե մարի ցաուզին, որ այս ծանոթություն, այդ բարոնվածություններ, բան, սա շուտ անցնի։ Հա, բայց ոչ այսքան արա։ Լավ է, սա խեջ, հելի ինձ ասա, կրտված ընտանիքը ո՞նց արձագանքեց հրավերքին։ Լավ, բայց մի քիչ հուզվեցի։ Իսկ եթե սա։ Ինչ ես կարծում, որ ավելի հարմար կլինի այդ հանդիպման համար։ Պապ, ես կարծում եմ, որ մի քիչ լավ կլինի հանգստանս, որովհետև շատ հուզված ես։ Ամեղտես ինչ թաքցնեմ, իսկապես հուզված եմ։ Գիտես, հուզված եղել եմ էլ մեկ անգամ քո նշանադրության ժամանակ։ Այնքան էի հուզվել, որ ուրախությունս, հուզմունքս միախառնվել էին ու քիչ էր մնում սիրտս դուրս թռչեր։ Լավ, այդ չարաբաստիկ նշանադրությունը մի հիշացրու։ Ների բալես, ես չէի ուզում քեզ ցավեցնել։ Տելով պապ, ինչ ցավ, ուղղակի տաճ է, հիշել է, այդքան բան։ Բա, դու ինչ ես հագնելու։ Դե մի բան կհագնեմ էլ։ Չեմ հասկանում, սրտով էլ չի՞ է հանդիպումը։ Ոնց ասեմ, որ ճիշտ եմ գալիս ինձ, պապ։ Մենք մեզ միամիտ մարդկանց պես ենք պահում, ով գալիս ասում է, որ ինքը մեր աղջիկն է, միանգամից գրկաբաց ընդունում ենք։ Դու կասկածներ ունես, որ կարծում ես Մարիցան իմ աղջիկը չի։ Կասկածներ չունեմ, բայց ինձ թվում է կարելի է դեմնթեի անալիզներ անցնել։ Ես իհարկե հասկանում եմ քեզ, բայց աչքատեսածից է վախենում, բայց սա այդ դեպքը չի։ Մենք ենք Մարիցային գտել ու ոչ թե նա մեզ։ Մենք ենք նրան գտել ու ներկայացել որպես իր ընտանիք, ու հետո Մարիցան Էվա չի։ Իսկ դու չես մտածում, որ այդ անառակը կարող է մեզ երկրորդ անգամ խաբած լինի։ Ինչի՞ համար։ Դրանից ի՞նչ օգուտ ունեմ։
Պապի, ես էլ չգիտեմ, բայց ապահովության համար ամենայն դեպս կարելի է մի քիչ ավելի խորանալ։ Նույնիսկ մտքիս ծայրով անգամ չեմ ուզում անցկացնել, որ Մարիցան չէ։ Պապի, ես էլ չեմ ուզում, որովհետև Մարիցա ոնց որ հեշտակ լինի, նուրբ, քնքուշ, բարի, ոչ մի դեպքում չես ուզում նեղացնել, բայց սրտումս վախ կա։ Մերի, ոնց եք ձեզ զսկում ես տանը։ Գերազանց։ Մերի ջան, իսկ ինչ կասես, եթե ես դու պան գնանք ճամփորդության։ Դու Եվրոպան շատ ես սիրում, չէ՞։ Հիշում ես, երբ դեռ փոքր էիր, մենք գնում էինք տարբեր երկրներ, ինչ լավ ժամանակներ էին, չէ՞։ Կարող ենք նորից գնալ Երանի այդ ժամանակները։ Ինչի Երանի, մենք կարող ենք հիմա նորից գնալ, հա Մերի ջան, ու նորից կվերապրենք այդ քաղցր ժամանակները։ Մերի, բալես, մենք կգնանք ու կմոռանանք այստեղի բոլոր անախորժությունների մասին։ Դու նորից նոր կյանք կսկսես։ Համեր, համաձայնես, գնանք։ Կգնանք, եթե Գորին էլ վերցնենք։ Իսկ եթե առանց Գորի։ Իսկ եթե առանց Գորի, ուրեմն այսքան խոսելը տանի իմաստ էր։ Իսկ հիմա իմ մաման պիտի փորձի իր աղջկա պատրաստած հրաշալի տոլման ու համից չկշտանա։ Բայց դու խոհանոցը իրարից շատ հեռու եք։ Այդ մասին ոչ մի խոսք, արդեն մոտեցել ենք։ Մերի, բավական է, դու ինձ ուղղություն ցույց մի տուր, ես լավ գիտեմ չափը։ Այդ գորդ քեզ կործանեց, իսկ դու դեռ չես էլ ուզում նրանից ազատվես։ Եթե շարունակես մնալ նրա հետ, վերջնական կկործանվես։ Մերի, ես ինչ ես անում։ Չես տեսնում, մամ։ Բայց տոլման Մուրաբայով չեն ուտում։ Ով ասեց, ես գերել եմ շատ համովա։ Մերի, Մուրաբայով չէ, ախր մածունով են ուտում տոլման։ Մածունով։ Ես էլ ասում եմ, մի բանով ուտում են, չէ տոլման, ու մի տեսակ չէի կարողանում հիշել ինչով են ուտում։ Լավ, ոչինչ, այսօր սենց կուտենք։ Ախր բալես, քո ինչին ա պետք էս ամենը։ Արի գնանք, կպտտվենք աշխարհով մեկ, եթե չես ուզի, չենք վերադառնա, մի քաղաքակիրթ երկրում մեզ համար կապրենք։ Հա, մեր ջան։ Միայն Գորիս հետ։ Слушайте меня, надо все это брать в свои руки, если бы люди, которые шли мимо... Алло? Пап, узнаем, кес это андепел. Ничего, Батайл, Альберт. Ничего, сет камбур боквац. Кошат сирили тахмар циник турат, инс дзернуцан, это лаат и инча Батайл. Ари арац Феликси Миравурелу. Еде хандипу бес узум. Ес танны, ари хандипел. Ес это тун водк чем дни. Մոտենում եմ ձեր շենքի բակի չիր, ես քեզ այստեղ կսպասեմ։ Ուրս խատրեմ դել քեզ հանդուրում սիմիք։ Մամ, գորսա։ Տանել չեմ կարողանում ես այդ քո գորին։
Ես ինչ լավնա։ Սկսեր, սկսեր։ Գորդու ինձ չմերժեցիր, ես պաշտում եմ քեզ։ Ես ինչա։ Ես ինչ չի, մամ։ Ովա։ Ինքը մեր աղջիկնա։ Ոնց թե աղջիկնա։ Կբացատրես։ Դե բացատրելու բան չկա։ Մերին շուն էր ուզում, ես էլ բերեցի։ Մերսի, Գոր։ Ոնց թե Մերին ուզեց։ Մերին սերտ ուր, ոչ թե շուն բեր։ Մամա, ասացի ինքը շուն չի։ Ու հերիքա գորի վրա գորած։ Ինքը մեր աղջիկնա։ Դու հաստատ աղջկաս խելագարության կհասցնես։ Ինչ եք ուզում։ Ես փորձում եմ Մերի բոլոր ցանկություններն իրականացնել, որ ինքն իրան լավ զգա։ Ուրիշ ինչ անեմ։ Մամ, դու գնա, հա։ Ես ուզում եմ մնամ Գորիս ու մեր աղջկա հետ։ Դե հաջող, մամ ջան, Մերի համբերի գոնը վերարկուս հագնեմ։ Հա, հա, համբերում։ Բոլորը ուզում են մեր ընտանիքը քանդեն, բայց մենք դա թույլ չենք տա, չէ՞ Գոր։ Ոնց ասես, հիմա ուրախ ես։ Շատ։ Գոր, ինչ դնենք մեր աղջկա անունը։ Աստված ինձ ուշտուր։ Այսինքն ստացվում է, որ նույնիսկ հարազատ հայրս է իմ դեմ դուրս եկել, հա՞։ Գույները մի խտացուր, Ալբերտ։ Դու տեղյակ ես եղել, որ թորդ պատրաստում է իր բաժնետոմսները մեկ ուրիշին վաճառել։ Դու իմացել ես դա, թույլ ես տվել նրան և ինձ ասում ես, որ ես գույները խտացնում եմ։ Այնպես չի, որ Ֆելիքսը քո տիկունքում է գործել։ Նա եկել էր քեզ մոտ, առաջարկել գնել իր բաժնետոմսերը, իսկ դու մերժել ես, չես գնել։ Նա այլ ստիպած ուրիշին է վաճառել։ Դու այդպես հանգիստ մեկնաբանում ես նրա արարքը, հա՞։ Ամենայն դեպս թորը սվարվելա շատ արդար, գաղտի կամ դիտավորյալ ոչ մի քայլ չի արել։ Այդ տխմար իմ ընկերություն ամծրել լրիվ օտար մարդու։ Դու գնեիր, եթե վախենում ես օտարներից։ Համեն մյուս բաժնետերերն էլ են օտար մարդիկ, ինչու՞մն է խնդիրը։ Խնդիրը այնա, որ թորդ վերջին ունեցածը քամուն է տալիս ու դու քաջալերում ես նրան։ Ես վստահում եմ թորանս և հավատում եմ նրա հաջողությանը։ Ճիշտ հասկացա։ Դու ընդրում ես թորանդ։ Ինչ ընդրություն, Ալբերտ, ինչու ես ամեն բան լարում, ինչու ես ավելորդ խնդիրներ ստեղծում։ Խնդիրներ ստեղծում է միայն թորդ, նա արդեն շատ խնդիրներ է ստեղծել ու ես չեմ պատրաստվում նրա արարքները կուլ տալ։ Ես կանցնեմ թորանդ վրայով, ապացուցելու համար միայն այն, որ հակառակվել Ալբերտ Սերոպիչին չի կարելի, որ ինձ հակառակվելը խիստ վտանգավոր է։ Հարազատ հայրը դե՞լ է ցուցանում։ Ու մեծագույն խնդիրը այդ հիմարն է, որին դու ամեն կերպ փորձում ես պաշտպանել։ Նա հիմար չի։ Եթե պատրաստում ես հարազատ եղբորդ վնասել, դրանով դու ինձ ես վնասում։ Դու իմ դեպ ես դուրս գալիս, Ալբերտ։ Ուր ես գնում, պապ։ Տուն եմ գնում։ Սպասիր, ես քեզ կտանեմ։ Շնորհակալ եմ, ես տաքսիով եմ գնում։ Բոլորը իմ դեմ են, բացառապես բոլորը։ Ես շատ ուրախ եմ մեր ծանոթության համար։ Ես նույնպես։ Պարզապես մտքովս երբեք չէր անցնի, որ իմ
ավելի ճիշտ սևակը երբևիցե կդառնար իմ փեսը։ Իսակ Խորնիչ, կարող եք հանգիստ հայտնել ձեր կարծիքը։ Երևի ուզում եիք ասել, իմ գիտելիքներով չփայլող չար ուսանող սևակը երբևէ կդառնա ձեր փեսը։ Չէ, սևակ, ես դա չէի ուզում ասել։ Իսակ Խորնիչ, ես Մարիցային սիրում եմ ու շատ եմ սիրում ու երբեք չեմ ոգին դա կրկնելուց։ Սևակ ջան, արի քո անկեղծության քույրիկիս մի ճնշի։ Անկեղծությունը ասել է, թե բոլոր ժամանակների հզոր զենքն է։ Ես բան չասեցի, համաձայն եմ։ Դե լավ, եկեք խմենք մեր երիտասարդների համար։ Ճիշտն ասած, երևի թե բարին էլ սա էր, որ մեր առաջին հանդիպումը տեղի ունեցավ ոչ թե ուսանողի հոր և դասախոսի շրջանակներում, այլ բարեկամական ամուր հիմքեր ձեռք բերելու նպատակով։ Ես շատ ուրախ եմ, ես կողմ եմ ամուր հիմքերի։ Ես Մարիցային արդեն ընդունել եմ որպես հարազատ աղջիկ և հավատացնում եմ ձեզ, որ ես մինչև կյանքիս վերջ կմնամ այդ կարծիքին։ Ես նույնպես շատ ուրախ եմ այն փաստի համար, որ նշեցիք։ Պարզապես պիտի ասեմ, որ ճակատագրի բերումով գուցե ես բոլորովին վերջերս եմ հանդիպել իմ աղջկան և ձեզ հետ միասին պիտի ճանաչեմ։ Դեպետ Մարիցան են հատուկ դեմքերից է, որին կարելի է ճանաչել ընդամենը մեկ-երկու վայրկյան նրա աչքերի մեջ նայելով։ Շատ ճիշտ ես նույջան, այս հենց դենց էլ սիրեցի Մարիցային։ Հլը մի ռոպե։ Սա քեզ, ես սրա դիզայնին կսեմ տվել։ Լավն է, չէ՞։ Հլը ինչ ենք երկարացնում, այս մարդիկին այդքան ձանձրալի չեն, վերցեք խմեք, քեֆ եք անում։ Ձեր կենացում։ Բոժը կչի։ Ձեր կենացում։ Հլը մի ռոպե ես եմ խմում։ Հայնում արջանում ար, հա։ Երանի ձեզ, ինչ անհոգ հայացքներ ունեք։ Բարև եմ ինձ։ Բարև։ Տեսնում ես, պայմանավորվենք ես, ինչ շուտ չենք հանդիպի։ Գուցե։ Չոր մեկին սպասում։ Չէ, ուղակի մտածում եմ։ Չի, ուղակի լեմ մտածում։ Հայատ է։ Գիտես, մեծերից մեկն ասել այի, եթե մտածում եմ, ուրեմն դել կամ։ Հասկացա։ Դե, ես էլ առաջարկեցի, եթե ինչ-որ բան ա եղել, պատրաստ եմ օգնել։ Մերսի, բայց մտածում եմ աշխատանք գտնելու մասին, ուզում եմ աշխատել։
Դե ես ասեցի, չէ՞, որ պատրաստ եմ քեզ օգնել։ Իսկ ինչ կասես, եթե ես քեզ առաջարկեմ դառնալ մոդել, ավելի ճիշտ աշխատել մեր գործակալությունը։ Հասակս մոդելային թե կառուցվածք ես։ Իսկ քեզով պոդիում առաջարկեց։ Լավ, արի բացատրեմ քեզ։ Ամբողջ աշխարհը հենված է պլաստիկ օպերացիայի վրա։ Լցրած շուրթեր, լինզաներ, վիրահատված քթեր, իսկ դու ունես շատ պարզ աչքեր, անկեղծ, շատ նուրբ դիմագծեր։ Ու ես քեզ առաջարկում եմ դառնալ ֆոտոմոդել։ Ինչ կասես։ Էլեն ջան, քո դեմքը կարա շահի ես Հայաստանում։ Դու ունես շատ նուրբ դիմագծեր, ինչի՞ չես ուզում սենց դառնալ մոդել։ Դու կարաս օրինակ ծառայես ամբողջ հայուհիներին, որ պետք չէ վիրահատել քիթ, պետք չէ վիրահատել շուրթեր։ Ես քեզ լավ առաջարկեմ անում, Էլեն ջան։ Գեղեցիկ ես խոսում։ Քեզ հետ համամիտ եմ, բայց չեմ կարող։ Դե դա մի տեսակի մեջ է։ Դե տես, Էլեն ջան, ինձից հասնում էր առաջարկելը։ Ի դեպ, սա իմ այցեքարտն է, եթե մտափոխվես, զանգի, ես կխոսամ իմ տնօրինության հետ։ Շնորհակալ եմ։ Ես հիմա ինչ կասես, եթե միասին մի քիչ զբոսնենք։ Չէ, շնորհակալ եմ, ես դեռ ուրիշ տեղ պետք է մտնեմ։ Սարսափելի է, Սյուզի, հետ մի շարունակի։ Ես արդեն պատկերացնում եմ, թե ինչ օրեր է քաշում գորս Մերիի հետ։ Էն ինչ որ Սյոպը պատմեց, իրոք սարսափելի էր, մամ։ Մերին ինձ ականջել իրենց տուն, ասել է թող բերի աղջկան, ես կպահեմ, վայ, չգիտեմ, մամ, չգիտեմ։ Չէ, մի բան պետք է անել։ Ես չեմ պատրաստում գորիս Մերին մատաղանել։ Չէ, այդ տղան մեղկա, մեղկա։ Հելիկը խոսեց, մեծ հաստուն։ Գնա Սյոպի մոտ, ես հիմա կգամ։ Սյոպիկը տանեցի, ուրս աղջիկա հետ դուրս եկավ։ Ինչ աղջիկ, մի ռոպե, մամ։ Սիրուն, սա սիրուն աղջիկ էր։ Այդ Սյոպն է, հա, սովորացրել քեզ։ Չաշի ջան, սիրուն աղջիկա հետ դուրս եկավ։ Լավ, ոչինչ, Շորջիկ, դու գնա, ես կգամ կպարզեմ։ Մամ։ Հայսուս, ինչ ա եղել։ Ոչ մի կարևոր բան։ Լավ, Սյուզի, հետո խոսենք, հայրդ եկավ, գնամ խոսեմ հետը։ Բան բարկացած ես։ Այո, բարկացած եմ բոլորի վրա, բոլորն ինձ դեմ են դուրս եկել։ Հայրդ, ինչ ա եղել։ Ինչ պետք ա լինի։ Հարազատ հայրս ինձ թողեց ու բռնեց իր անուղեղ թոռանը։ Այսինքն են, որ այդ անուղեղը բաժնետոմսերը վաճառելը չգիտեմ թե ում, ու հայես արդարացնում է իրա այդ անուղեղ թոռանը։ Լավ, Ալբերտ, դու Մերի վերջի խնդությունների մասին չես լսել։ Շուն ա ուզեք գործ, շուն։ Շուն ա։ Ինչի, հավատարիմ ընկեր էր փնտրում։ Չգիտեմ, համենայն դեպս մարդ ուզեց և գոր արդեն կատարեց պահանջը։ Սյուզի հետ էի խոսում, այն ինչ որ Սյուզին պատմեց, սարսափելի էր։ Սյոպը շշմած գնացել է ու Սյուզին պատմել է, թե ինչ ա տեսել գորենց տանը։ Ինչ ա տեսել, ջանասուն ջան են լսում։ Մամ, իսկ տանես գորենց տուն, ես ուզում եմ Էշան հետ խաղալ։ Համարացնում երեխե խոնավություն ա քաշում ձեզնից, նրա… Պապա, ես ինչ ասեցի, ես վաղություն էի ուզում, իսկ դուք չէի կարնում։